Հայաստանը 24-ի եթերում այսօր կխոսենք Հայազգային կոնգրեսի համագումարում Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթին եւ դրա մեղմ ասած տարօրինակ արձագանքներին բարի ձեզ։ Եվ այսպես Լևոն Տեր-Պետրոսյանը իր պատկերացումները ներկայացրեց Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ։ Հիմնական իմաստը հետևյալն էր. Պատրաստների գիրկն ընդունել պետք չէ, պետք է խնդրին նայել իրատեսորեն, պետք է ընդունել այն առաջարկները, որոնք այսօր դրված են բանակցությունների սեղանի շուրջ, որովհետև Հայաստանը այլևս ժամանակ ձգելու ռեսուրս չունի, ստատուս քվոն տևական ժամանակով պահպանելու ռեսուրս չունի, ժամանակը մեր օգտին չի աշխատում եւ ինչքան շատ ժամանակ ձգենք, այնքան ներկայացվող առաջարկները մեզ համար ավելի ծանր են լինելու։ Բովանդակային քննարկումներ իհարկե չհետևեցին, ինչպես եւ չէին հետևել 1997 թվականին պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահը հոդվածից հետո։ Մեզանում այդպես է ընդունված։ Բովանդակային քննարկումների մեջ չեն մտնում եւ վերջ։ Ինչու իզուրտեղը անշարգելուխները շարի տակ դնեն։ Հատկապես հիմա, երբ առջևում ընտրություններ են։ Իսկ ընտրություններից առաջ անկեղծանալ պետք չէ, անկեղծանալ չի կարելի, դա կարող է վնասել։ Այդպիսի խոսքա չի, երբեք այնքան սուտ չեն ասում, ինչքան ընտրություններից առաջ, պատերազմի ժամանակ եւ որսից հետո։ Ինչևէ, հիմա ավելի լավ է բովանդակային քննարկումները մի կողմ թողնենք եւ անդրադառնանք մի քանի տարօրինակ արձագանքներին։ Ելույթից գրեթե անմիջապես հետո շրջանառության մեջ դրվեց այն վարկածը, թե իբր Տեր-Պետրոսյանի ելույթը ամբողջովին համաձայնեցված էր նախագահականի և պետք է ենթադրել անձամբ Սերժ Սարգսյանի հետ։ Փորձենք հասկանալ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր ելույթում շատ խիստ քննադատության ենթարկեց իշխանություններին։ Ընդ որում մեղադրեց նրանց ոչ թե ինչ-որ պրիմիտիվ գողությունների, կոռուպցիայի, ընտրակեղծիկների եւ այլ մանրդմունոտ չարաճճիությունների մեջ, ոչ, այդպես բոլորն են անում, նույնիսկ Արթուր Բաղդասարյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ ավելի ծանր մեղադրանքներ հնչեցրեց։ Նա ասաց, որ իշխանությունները երկիրը հասցրել են մի վիճակի, որը կարող է հանգեցնել ամբողջի կորստին, այսինքն Հայաստանի եւ Ղարաբաղի։ Համաձայնվեք, որ նման ծանր մեղադրանքներ հնչեցվել էին մեկ էլ երևի Սուլթան Համիդի եւ երիտ թուրքերի հասցեին։ Ու ահա, դրանից հետո, այդքանից հետո հասարակությունը լրջորեն քննարկում է, թե բա գիտեք, այդ ելույթը համաձայնեցված է եղել նախագահականի հետ։ Այսինքն ստացվում է, որ նախագահականում մազոխիստներ են նստած, եւ նրանք հաճույք են ստանում, որ իրենց շատ խիստ քննադատության են ենթարկում եւ նվաստացնում։ Полностью ломай. Ломай меня полностью. Зачем? Я хочу, чтобы ты ломал меня. Հիմա մեկնաբանությունների երկրորդ խմբի մասին։ Դրանց իմաստը հետևյալն է. Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթն իբր համագործակցության թաքուն առաջարկեր Սերժ Սարգսյանին, այսինքն նա առաջարկում էր աջակցել Սերժ Սարգսյանին, որպեսզի նայել իր հերթին Հայազգային կոնգրեսին տանի խորհրդարան։ Հիմա փորձենք հասկանալ, թե ինչ է սա նշանակում։ Բանն այն է, որ այս փաստորեն նման բան պնդողներ են նույնպես Սերժ Սարգսյանին ինչ-որ մազոխիստական հակումներ են վերագրում, որովհետև վերջին 4-5 տարիների ընթացքում խորհրդարանում Սերժ Սարգսյանի եւ իշխանությունների հասցեին հնչեցրած ամենակոշտ ելույթների հեղինակները հենց հակ խմբակցության պատգամավորներն են եղել։ Ու հիմա ստացվում է, որ Սերժ Սարգսյանը նորից պիտի նրանց տանի խորհրդարան, որպեսզի եւս 4-5 տարի վայելի այդ կոշտ հայտարարությունների հաճույքը։ Բայց խնդիրը նույնիսկ սա չէ, խնդիրն այն է, որ որպես կանոն Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթը որպես համագործակցության առաջարկ ընկալում են հատկապես մյուս այսպես կոչված ընդդիմադիր կուսակցությունները եւ նրանց ներկայացուցիչները։ Ու տեսեք, թե ինչ է ստացվում։ Ստացվում է, որ նրանց կարծիքով Սերժ Սարգսյանն է որոշում, թե որ կուսակցությանը տանի խորհրդարան եւ որին չտանի, այսինքն կուզի, այսինքն կուսակցությանը կմցնի խորհրդարան, չի ուզի, չի մցնի։ Ու միաժամանակ այդ նույն ընդդիմադիր ուժերը հայտարարում են, թե մենք անպայման լինելու ենք հաջորդ խորհրդարանում։ Հիմա ո՞նց հասկանանք, իրենք արդեն պայմանավորվել են Սերժ Սարգսյանի հետ։ Իսկ ամենամեծ զավեշտը իհարկե հետևյալն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը ելույթ ունեցավ եւ կոչ արեց ընդունել Ղարաբաղյան կարգավորման այն առաջարկները, այն սկզբունքները, որոնք այսօր դրված են բանակցությունների սեղանին։ Եվ բոլոր կողմերից նրան անմիջապես դավաճան անվանեցին։ Վերջին մի քանի տարիների ընթացքում Սերժ Սարգսյանը եւ Էդուարդ Նալբանդյանը առնվազն 10-15 անգամ պաշտոնապես հայտարարել են, որ ընդունում են այդ առաջարկները, ընդունում են այդ սկզբունքները, եւ նույնիսկ դրանք ներկայացրել են որպես հայկական դիվանագիտության փայլուն հաղթանակ։
Բայց չգիտես ինչու նրանց որևէ մեկը դավաճան չի անվանել։ Երևի մտածել են, որ եթե դավաճան անվանեին, հաջորդ խորհրդարանում հայտնվելու իրենց շանսերը կտրուկ կնվազեին։ Այսօր այսքանը կհանդիպենք։